Երկու շաբթի, երեք շաբթի մենք դրանց թեստային փորձարկումն ենք արել, հասանելի են եղել մինչև ժամը 3:06-ը, իսկ հիմա արդեն մենք 24 ժամյա ռեժիմով նորից առցանց կապահովենք հաք սերվերների սպասարկումը։ Շտեմարանները նորից հասանելի կլինեն։ Ես կուզեի անդրադառնալ նաև որոշակի հպանցիկ իհարկե շահարկումներին, որ եղան մեր այդ հրապարակումից հետո։ Մենք հայտարարեցինք, որ ամբողջ արխիվը թվայնացված պահված է, բայց սոցցանցերում նորից եւ մամուլում նորից հրապարակումներ եղան, թե ոչնչացվել է ողջ արխիվը, մարդկանց տարիների աշխատանքը ջուրն է ընկել, շահարկումներին պատասխանելու ոչ ցանկություն ունեինք, ոչ էլ ժամանակ ունեինք, որտեղ զբաղված ենք կոնկրետ հակ սերվերները վերականգնելու գործով։ Իհարկե, մեր հանրության հետ կապերի եւ միջոցառումների կազմակերպման բաժինը մանրամասն մոնիտորինգ է անցկացրել, վերլուծել է բոլոր, ծանոթ է բոլոր հրապարակումներին, թե մամուլի, թե ուրեմն սոցցանցերում առանձին անհատների կողմից, նույնիսկ բոլոր կիսումները, բոլոր հավանումները, այդ ամենը մանրամասն վերլուծության է ենթարկված եւ համապատասխան եզրակացումներ են դրանցից արված։ Նպատակը իմանալ, թե պարզել, թե ով ինչ, այսինքն ինչ շահարկում կարող է հետագայում անել, հետագայում, այսինքն մեզ ուղղակի պատրաստ, այդ նյութը պետք էր, որպեսզի ավելի պատրաստ լինենք մեր հետագա, որովհետեւ այս ամեն ինչը ուներ եւ իր նախապատմությունը, եւ իր զարգացումները այդ շահարկումների տեսքով եւ այլ ձևաչափով, ուղղակի այդ վերլուծությունները մեզ պետք են։